Նախև առաջ այցելության նպատակ Վրաստանը բարեկամ երկիր է։ Այսինքն պետք չունեմ ես ապացուցելու դա եւ պատմությունը կա եւ բարեկամ երկիր է նաեւ Իրանի Իսլամական Հանրապետություն։ Հետեւաբար մենք մեր դիվանագիտությունը շատ ակտիվ պետք է լինի այս երկու բարեկամների հետ։ Առանձնակի նշանակություն ունի բարեկամների հետ հարաբերությունները։ Հիմա երբ որ Վրաստանի նախագահ հաստատեց իր երկու տարվա առաջվա հրավերը, ես իհարկե չէի կարող ոչ թե մերժել, այլ ընդհակառակը ուրախությամբ եկա Վրաստան։ Սա մեկ։ Դու ինչպես ասեցի, Վրաստանը բարեկամ երկիր է եւ գիտեք ինչ, բարեկամության ծառը պետք է հոգ տանես, որպեսզի կարողանաս մի օր այդ բարեկամության պտուղներից օգտվելու լինես։ Իհարկե քննարկումների ժամանակ մեծ տեղ ուներ, թե ինչպես ենք տեսնում քաղաքական եւ տարածաշրջանային իրադարձությունները ներառյալ իհարկե պատերազմ։ Ես մանրամասն նախագահային եւ հետո նաեւ ուրիշ գործընկերների ներկայացեցի Հայաստանի տեսակետները, որ խոսում է տարածաշրջանի մասին եւ պատերազմի մասին, չես կարող եւ ձեւ չկա մոռանալու մեր հայրենակիցների բախտի մասին, որոնք այսօր ընկերության մեջ են կամ որպես պատանդ են վերցվել եւ ցավոք սրտի օգտագործում են որպես խաղակարդ իրենց կյանքը, իրենց ընկերությունը օգտագործում են որպես խաղակարդ հակառակորդի կողմից այս կամ այն նպատակներին ծառայելու համար։ Սա անթույլատրելի է երկու նույնիսկ պատերազմող պետությունների մեջ անթույլատրելի, անընդունելի է միջազգային որևէ օրենքով եւ ընդհանրապես անթույլատրելի է զուտ մարդկային իմաստով անթույլատրելի է։ Այսինքն սա հակամարդկային քայլ է եւ կարծում եմ իմ դերը որպես նախագահ անընդհատ պետք է բարձրաձայնեմ այս հարցը, քանի այդ հարցը չի լուծվել։ Եվ իհարկե այստեղ գտնվելով, երբ որ դու խոսում ես դրա մասին լսում է ոչ միայն նախագահ, ոչ միայն ասենք Վրաստանի ուրեմն ժողովուրդը, այլ լսում է նաև միջազգային հանրությունը, որ նմանատիպ խնդիր կա, եւ այդ խնդիրը ինչ որ իմաստով ոչ մարդկային վերաբերմունք է։ Որևէ ձևով, այսինքն սկսած անհայտ կորածներից մինչև գերիները կամ պատանները, այս բախտին չպետք է արժանանան եւ պետք է անպայման բարձրաձայնենք սրա մասին։ Իհարկե խոսեցինք տարածաշրջանային համագործակցության մասին, շատ կարեւոր է եւ շատ էական է, որպեսզի քայլեր արվեն, որ տարածաշրջանում կայունություն տիրի, իսկ կայունություն տիրելու համար կայունությունը տարածաշրջանում առանց Արցախի հարցի արդարացի եւ վերջնական լուծման համար անհնարին է լինելու։ Եվ այստեղ է որ առաջի անգամ չի վրացական կողմը առաջարկում է դինել այն պլատֆորմը, որտեղ կարող են կողմերը բանակցել։ Շատ լավ, ազնիվ առաջարկ է, բայց թե որտեղ եւ ովքեր եւ ինչի մասին պետք է բանակցեն, համենայն դեպս ինձ համար դեռևս պարզ չէ։ Եվ որևէ բանակցության, ավելի լուրջ բանակցության, միջպետական բանակցության մասին խոսելուց առաջ կամ ինչ-որ ընդհանուր ծրագրերից խոսելուց առաջ նախևառաջ հակառակ կողմը պետք է ցույց տա գոնե ամենաէլեմենտար մարդկային վերաբերմունք։ Որևէ կողմ անկախնանից թե դու ով ես, նույնիսկ եթե հակառակորդ ես, թշնամի ես, չպետք է անես քայլեր, որով ճանապարհներ փակես ապագա երկխոսության համար։ Տարածաշրջանային կայունությունը իսկապես էական է, էական է բազմաթիվ նպատակներով, պատճառներով եւ դրանցից մեկը նաեւ այն դժվար խնդիրներն են, որ մեզ համար Հայաստանի Հանրության առջև դրված են։ Նախ սկսենք նրանից, որ մենք հետպատերազմյան ժողովուրդ ենք, պետություն ենք, ազգ ենք, որ հազարավոր երիտասարդ կյանքեր է կորցրել։ Չեմ խոսում եւ հազարավոր երիտասարդներ այսօր վիրավոր են, կորցրել են, ասենք, իրենց առողջության մի մեծ մասը եւ այլն եւ այլն։ Սա հսկայական բեռ է, եւ բարոյական, եւ հոգեբանական, ֆիզիկական, առողջապահական։ COVID-ի պատերազմը ոչ ոք չի հայտարարել ավարտված, եւ մենք համարյա նույնքան զոհեր ունենք COVID-ից, ինչքան պատերազմից, եւ այդ զոհերի թիվը ամեն օր ավելանում է։ Եվ հետեւաբար անվտանգության մասին, երբ խոսում ենք տարածաշրջանին, դա ներառում նաեւ առողջապահական անվտանգություն, ներառում քաղաքական անվտանգությունը, ռազմական անվտանգությունը, տեղեկատվական անվտանգությունը կամ կիբեր անվտանգությունը, ընդհանուր միջև այդ սպեկտրը շատ մեծ է, ընդհանուր միջև ասենք սննդի անվտանգությունը, մեր նման երկրի համար դա նույնպես խնդիր է։ Բայց կա դրա հակառակ կողմը, որը դրական պետք է նայել, այսինքն եթե մեր հայացքը ուղենք դեպի ապագա, ապա պետք է խոսենք համատեղ հնարավոր ծրագրերի մասին, եւ իհարկե բարեկամ երկիր, որ Վրաստանն է, Վրաստանի հետ կարող ենք ծրագրել նոր
ծրագրեր, օրինակ նույն բիզնեսի զարգացման ոլորտում կամ համագործակցության առողջապահության ոլորտում, համագործակցության գիտության ոլորտում, սկսած նոր տեխնոլոգիաներից մինչև ասենք COVID-ի դեմ պայքար։ Մենք մեզնից յուրաքանչյուրը փոքր երկիր է, փոքր շուկա, բայց միասին եւ ձեզ կարող եմ վստահեցնել, որ եթե Հայաստանը եւ Վրաստանը գան առաջարկեն համատեղ ծրագրեր, որոնք երկկողմանի են, երկկողմանի ներդրում ունեն, ենթակառուցվածքային են, ապա շատ ներդրողներ լինի միջազգային ֆինանսական ինստիտուտներ, ասենք սկսած եվրոպական բանկից համաշխարհային, ուրախ կլինեն ֆինանսավոր, նույնիսկ անհատներ։ Մեկ ինչ համատեղ ծրագրերը շատ ավելի գրավիչ են, քան թե փոքրիկ երկրներում առանձին վերցրած։ Մեր զրույցը նաև ներ էր առնում եւ տնտեսական համագործակցության հնարավորությունը եւ երկու նախագահներս էլ, որոնք խորհրդարանական պետության նախագահներ են, մեր ներդրումը պետք է ստեղ բերենք։ Չեմ խոսում նաև մեր մշակութային կրթական համագործակցության մասին, մշակույթ, կրթություն, այն ինչ որ կապված է մեր պատմության հետ։ Իհարկե թվում է, թե այսպես ապրիորի տրված է մեզ, որ երկու բարեկամ ժողովուրդներ ենք, բայց գիտեք, նորից եմ ասում, այդ բարեկամության ծառը ամեն օր պետք է ուշադիր լինես, քանի մեծ ցուցանդես կա Երևանում, Վրաստանից եկած, իսկ քանիսն ենք մենք կարողանում բերենք այստեղ, դրա կարիքը կա ամեն օրվա աշխատանքի։ Չպետք է ենթադրենք, որ քանի որ բարեկամ ենք, ուրեմն ամեն ինչ պարզ է, բարեկամության համար պետք է կարողանաս աշխատել ամեն օր։ Եվ ես կարծում եմ, որ այս այցելությունը իր դրական թուղթները պետք է տա, որտեղ ես շարունակաբար հետևելու եմ սրան, եւ նորից եմ ուզում կրկնեմ, մեր նման երկիրը պետք է ունենա շատ ակտիվ արտաքին քաղաքականություն, որ պետք է ներառնի եւ արտաքին քաղաքականության եւ ռազմաքաղաքական անվտանգության հարցեր, եւ պետք է ներառնի նաեւ համագործակցություն, մշակույթ, բայց նաեւ գործարար ոլորտում։ Այսինքն մեզ համար այս մեծ դժվարությունից հետո, որը պատերազմն է, պետք է կարողանանք ցույց տալ աշխարհին, որ ուժեղ ենք։ Գիտեք, պատերազմում պարտվելը մի բան է, բայց կյանքում պարտվելը լրիվ ուրիշ։ Կարող ես 5 պատերազմում պարտվել, բայց ամեն անգամ ոտքի կանգնել եւ շարունակել գնալ եւ ի վերջո կյանքում հաղթել, պետք է ոտքի կանգնենք, հավաքվենք եւ միասնական առաջ գնանք, որտեւ չես կարողանալու հաղթես կյանքում, եթե բաժանված լինես, եւ սա մեզ համար ամենակարևոր խնդիրն է, որպեսզի ի վերջո գանք հասնենք նորից ազգային միասնության, որ իրար աջակցելով, իրար օգնելով տեղ հասնենք։ Մի շատ էական խնդիր կա, որ բոլորիս գիտակցության մեջ պետք է լինի, որ չբաժանենք մենք մեզ, այլ ընդհակառակը միացնենք, չբաժանենք գույներով։ Ես ասել եմ ոչ մի անգամ, մեր ժողովուրդը ոչ սպիտակ է, ոչ սև է, մենք առնվազն եռագույն ենք, եւ որպես անհատ եթե վստենք, մեր մարդիկ բազմագույն են, ամեն մի անձ տաղանդավոր է, ունի իր արժեքը եւ պատրաստ է հայրենասերը եւ պատրաստ է իր ներդրումը բերելու, որպեսզի մեր երկիրը ոտքի կանգնի եւ առաջ գնա։ Եվ ես վստահ եմ, որ կարողանալու ենք դա անել, առաջի անգամ չէ։ Գիտեք, ես ժողովուրդը եղերն տեսած ժողովուրդ է, այնպես որ ես պարտությունից հետո կարողանալու ենք ոտքի կանգնենք, եթե բոլորս ձեռք-ձեռքի բռնենք ու առաջ գնանք։ Քննարկի ցամաքային ճանապարհը բացելու գործընկերոջս հարցնային ձեր հետ համապատասխան։ Իհարկե քննարկվել է, ոչ միայն դա, այլ նաև ընդհանրապես հնարավոր բոլոր առաջարկությունները, ծրագրերը, այսպես կոչված տրանսպորտային հնարավոր լուծումներ Հայաստանը ի վերջո պետք է դառնա ոչ թե Փակուղի, այլ Խաչմերուկ, եթե կարողանանք Հայաստանը Խաչմերուկ սարքել, բայց սա աբստրակտ է, ցանկությունից այն կողմ կան մեծ թվով դժվարություններ, ինչպես ես դու ճանապարհ բացելու Թուրքիայի հետ, ինչպես ես դու ճանապարհ բացելու Ադրբեջանի հետ, եւ միջև այդ ճանապարհ բացելը հազար ու մի քայլ կա, որ պետք է արվի, եւ առաջինը ադրբեջանական կողմից, օրինակ, եւ առաջինը Թուրքիայի կողմից։ Մենք խոսում ենք Վրաստանի հետ բարեկամության մասին, բայց մենք գիտենք նաեւ, որ մի կողմից կա բարեկամությունը, մյուս կողմից կան լուրջ շահեր, տնտեսական շահեր Թուրքիայի հետ։ Դուք ինչպես եք տեսնում, կա հնարավորություն, որ մենք կարողանանք աշխատել, կառուցել մեր հարաբերությունները։ Այո, իհարկե, միշտ կա։ Բարեկամությունը ասածը ամեն օրվա աշխատանք է պահանջում։ Բարեկամության դեպքում
երբ որ խոսում ենք մանավանդ մեր նման երկրի համար, որը սփռված է ամբողջ աշխարհով, լավագույն նույնիսկ բարեկամների հետ, մենք պետք է ամեն օր աշխատենք, ապացուցենք մեր բարեկամությունը հենց հանդեպ եւ զգտենք ստանալ այն, ինչ որ մենք ուզում ենք։ Բացարձակ այսպես Աստծո տված չէ, որ դու բարեկամ ես 100 տարով պետք է բարեկամ լինես։ Բարեկամությունը երկողմ հարաբերություն է եւ պահանջելուց առաջ պետք է նաեւ տաս։ Եվ երկրորդը չպետք է երբեք ցուլանաս քո վերաբերմունքը ցույց տալու։ Ընդ որում այս դեպքում եւ բարեկամության եւ արտաքին քաղաքականության այլ ոլորտներ, ոչ միայն բարեկամների հետ, այլև հակառակորդների հետ, ես ասեցի, որ պետք է մեր դիվանագիտությունը, արտաքին քաղաքականությունը լինի շատ ակտիվ, էներգիայով լեցուն, որտեղ փոքր պետություն ենք։ Մեր դեպքում պետք է լինի լիև ակտիվ եւ նպատակաուղված, այսինքն հստակ տեսլականով, թե ինչ ենք ուզում, ումից ինչ ենք ուզում, բարեկամից, հակառակորդից, թշնամուց, ինչի պետք է հասնենք, հստակ ծրագիր պետք է ունենք եւ այդ ծրագիրը ամեն օր պետք է իրականացնենք, սկսած նախագահից, կառավարություն, ազգային ժողով, միջև դուք։ Եթե մենք գիտենք ինչ ենք ուզում, ուր ենք ուզում գնանք, կարգապահ ենք, կազմակերպված ենք եւ իրար հետ միասին ենք, ապա բնական է հաջողության կհասնենք։ Տարածաշրջանի նոր իրողությունների համատեքստում վրացի գործիչները ինչ մտահոգություններ էին հայտնում, մանավանդ որ հաշվի առնենք փակ քննարկում է եղել խորհրդարանում, Ղարաբաղյան հարցում, ինչ են մտահոգությունները։ Տարածաշրջանի բոլոր խնդիրները բոլորին են վերաբերում։ Եթե կարծում եք Արցախի հիմնահարցը միայն մեր խնդիրն է, սխալվում եք, նույն այդ խնդիրը ես ասացի եւ մեր հանդիպման ժամանակ, որ միջև այն պահ, երբ որ Արցախի հիմնահարցը արդար վերջնական լուծում չգտնի, խոսել կայունության մասին, կանխատեսելության մասին տարածաշրջանում շատ դժվար է լինել։ Հետևաբար դա բոլորի խնդիրն է։ Կարո՞ղ ես աչքերդ փակես, կարո՞ղ ես զևացնես, որ ինչ-որ ձևով խնդիրը լուծվեց, բայց իրականությունը գալու է քո հետևից։ Իրականությունը ուղղակի սենց ուղղակի դեմքիդ, ասել է այդպես չի։ Եվ Արցախի հիմնահարցը միակ խնդիրը չի այս մեր տարածաշրջանում, այս փոքրիկ կտորում, որ Կովկաս է կոչվում կամ հարավային Կովկաս, միակ խնդիրը չի։ Եվ հետևաբար մենք ինքներս նույնպես պետք է հետաքրքրված լինենք ոչ միայն Արցախի հիմնահարցով, ոչ միայն Հայաստան-Ադրբեջան հարաբերություններով կամ հակադրությամբ, ոչ միայն Հայաստան-Թուրքիա հարաբերություններով, այլ պետք է շատ զգայուն լինենք նաև մեր բարեկամ երկրն լինի Իրանը, եւ կարծում եմ մենք պետք է շատ ավելի խորացնենք մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ Վրաստանի հետ։ Եվ այդտեղ մեր ակտիվության կարիքը կա։ Երբեք մի սպասեք, թե դիմացինը ձեզ համար ինչ է անելու։ Միշտ մտածեք, թե դուք ինչ կարող եք անել ձեր բարեկամի համար։ Եվ այդ դեպքում պատասխանը կստանա։ Պարոն նախագահ, քանի որ տարածաշրջանի նկատմամբ այսպես հարաբերությունների մասին խոսեցիք, մեր երկրում այսպես դիսկուս է չէ՞ ծավալվել Թշնամի հակառակորդ եւ խոսակցություն կա, որ տարածաշրջանի մասնավորապես Թուրքիայի ու Ադրբեջանի նկատմամբ պետք է մնաք վարչապետի մակարդակով, այդպես խոսակցություն կան, որ պետք է վերաբերմունք փոխել։ Ձեր մոտեցումը ինչպես է պատկերացնում այդ խաղաղասիրությունը հնարավոր է։ Գիտեք ինչ, ին վերաբերմունքը, ին վերաբերմունքը եւ Թուրքիային եւ Եղեռնի հարցին ես բազմիցս արտահայտել եմ։ Մենք հավասար վիճակում չենք։ Իմ կարծիքով մենք հավասար վիճակում չենք գտնվում։ Չենք գտնվում հավասար վիճակով, որտեվ ամենաէլեմենտար պարզ հարց ասեմ, Ադրբեջանի հետ ինչ-որ բանի մասին խոսելուց առաջ նախ եւ առաջ մեր տղաներին ու աղջիկներին այնտեղ կան վերադարձնեն հետ։ Հետո դեռ հաջորդ քայլի մասին կմտածեմ։ Չի կարող երկկողմ հարաբերությունների վերականգնումը կամ նորմալացումը գնալ ի հաշիվ մի կողմի, ի հաշիվ մեզ։ Այսինքն ես չեմ կարողանալու, այսինքն այսօր ուղղակի մոռանալ Եղեռնը որպես պատմություն եւ այս 100-ից ավել տարիների մեր ժողովրդի եւ դժվարությունները, դժբախտությունները եւ պատմությունը մի կողմ դնել, եթե հակառակ կողմը որևէ քայլ չի անում դրա ուղղությամբ, ճանաչման կամ ներողություն խնդրելու եւ այլն։ Երբ որ դա կհանդիպի, այն ժամանակ կմտածենք, այն ժամանակ ինձ հարց կտաք։ Դուք նշել եք, որ հարազատ քաղաք է ձեզ համար, ինչու եւ ամենավառ պատմությունը։ Ես խորհրդային մարդ եմ, ծնվել եմ խորհրդային միությունում, մանավանդ ուսանողական տարիներին շատ եմ ճանապարհորդել, սկսած Սամարգան Բուխարայից, Վլադիվաստոկից, այն ժամանակ Լենինգրադից եւ շատ տեղեր կան, ինձ համար հարազատ է, որտեղ մի երիտասարդության տարիներն են այդ։ Իսկ Թիֆլիսը հարազատ է, որտեղ
եւս գախնիկ չի, գախնիկ չի, Թիֆլիսը ինչքան վրացական քաղաք է, ինչ որտեղ նաեւ հայկական քաղաք է։ Այս մշակույթը ներողություն։ Վախճանջավյան, Սայատնովա, Փարաջանը, ես այդ ցանկը այնքան մեծ է, որ չես կարող սկսել։ Եվ այդ ցանկը միայն, այսպես ասած, հայկականը վրացականի մեջ չի, եւ հակառակն էլ է այդպես։ Մենք դա չենք նկատում։ Այսինքն դուք երիտասարդ եք, բայց եթե հետ գնալու լինեմ, ես պարզ օրինակը բերեմ, օրինակ Սոֆիկոչի Աուրելին։ Սոֆիկոչի Աուրելին Վրաստանի լավագույն դերասանուհիներից է, բայց հիշեք մի կտոր երկինքը, երբ որ Սոֆիկոն հայ մայրը խաղում։ Հիմա այդտեղ արհեստականություն կամ ֆալշ երբ տեսակ չկա։ Այսինքն դուք պետք է իսկապես մոտ լինեք իրար, որ կարողանաս մանավանդ ամենազգայուն խնդիրներից մեկը մայր խաղալու ուրիշ ժողովրդի։ Ես չեմ պատկերացնում, որտեղ սա ամենադժվար դերերից մեկն է, երբ որ դու չես պատկանում այդ ժողովրդին, իր մշակույթին, իր ապրած կյանքին, իր դառնությանը, իր այդ ժողովրդի հետ եղել չես տեսել օրինակ, եւ այդ մայրը խաղաց, որտեղ ցանկացած հայ մայրի մեջ այդ բոլորը կա։ Եվ այդ քինը ֆանտաստիկ ձևով հայր մայրը խաղացել, եւ զարմանալի չի, որ ասենք նույնիսկ Փարաջանովի նման մեկը իր ֆիլմերում անընդհատ օգտագործել է իրեն, եւ զարմանալի չի, որ Սոֆիկոչի Աուրելին Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության ժողովրդական արտիստ է։ Մենք մեր վերաբերմունքը Հայաստան եւ Սփյուռք շատ պետք է փոխենք։ Ես կարծում եմ, որ մենք պատնեշներ ենք կառուցել մեր եւ Սփյուռքի միջեւ, վախենալով ինչ որ ժամանակ Սփյուռքի չգիտեմ ինչի համար, եւ որ մեր իսկական ամենակարևոր արժեքն է այդ Սփյուռք բառնել անհասկանալի է ինձ համար։ Մենք բոլորս միասին ենք, եւ այսօր հայաստանցիներ ունենք, որոնց մի մասը սփյուռքահայ էին, տեղափոխվեցին, եւ մեկ սերունդից հետո արդեն մարդիկ մոռանում են, որ իրենց ծնողները Հունաստանից են եկել կամ Եգիպտոսից, եւ ներդրում ունեն մեր երկրի պետության եւ Արցախի պաշտպանությանը, կյանք են տվել մարդիկ։ Հիմա ինչ ենք մենք տարբերում նրանց։ Իհարկե հասկանալի է, որ պետական ծառայության մեջ որոշակի սահմանափակումներ պետք է լինեն, եւ հասկանում եմ, բայց պետք է կարողանանք ներգրավել բոլորին, այլ ոչ թե բաժանել։ Ճիշտ նույն ձևով առանց ներգրավելու, առանց միասին գնալու տեղ չենք հասնել։ Չես կարող այդ դժվարությունը հետ պատերազմյան, այսինքն բարոյահոգեբանական, ֆիզիկական, տնտեսական, սոցիալական այդ բոլորը հաղթահարել, եթե ինքդ բաժանված ես։ Ուզես թե չուզես, պետք է իրար ձեռք բռնեք։ Այո, եւ դա մշակույթ է, որտեվ կանը պետականը, ազգայինը ավելի վեր դնել, քան ստե մնացածը, կուսակցական, գաղափարական եւ այլն։ Եթե կարողացանք դա անել, ապա դա ճիշտ է։